Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 6, վարժություն 1. Կատարիր գումարումը, կարող ես մտածել այսպես. Գումարումը ինքնուրույն կկատարեք, վարժություն 2, յուրաքանչյուր գծապատկերին համապատասխան, կազմիր 2 հավասարություն, 6-ին գումարած 3 հավասարը 9, 3-ին գումարած 6 հավասարը 9, 6-ին գումարած 4 հավասարը 10, 4-ին գումարած 6 հավասարը 10. Վարժություն 3. Յուրաքանչյուր գծապատկերին համապատասխան կազմիր 2 հավասարություն. 7-ին գումարած 3 հավասարը 10, 3-ին գումարած 7 հավասարը 10, 6-ին գումարած 2 հավասարը 8, 2-ին գումարած 6 հավասարը 8. Վարժություն 4. Մի կապում կա 6 գազար, իսկ մյուսում 3, քանի գազար կա 2 կապերում միասին։ Լուծում 6-ին գումարած 3։ Վարժություն 5։ Տրված թվերը նվազման կարգով նախ կարդա, ապա գրիր։ 10, 9, 7, 6, 4, 2։ Վարժություն 6։ Շրջանները մտքով տրոհիր, եռյակների, և պարզիր, թե քանի եռյակ կառաջանա։ Կառաջանա 3 եռյակ։ Վարժություն 7։ Տետրում նշիր 3 կետ, ինչպես ցույց է տրված նկարում, և դրանք նշանակիր A, B և C տառերով։